Ռուս-ամերիկյան լարվածություն։ Հայաստանը վտանգավոր երկընտրակի արջև։ Շատերի համար անկալելի չէ, թե ինչու ԱՄՆ նախագահ Բայդենը այդքան ռադիկալ դրամատերված Ռուսաստանի նախագահ Պուտինի հանդեպ։ Միปահ, եթե մակերեսորեն նայեն գլոբալ քաղաքական գործընթացներին, ապա այդ ամենը իրոքը թվա անձնական հակակրությունից եկող ինքննապատակություն, բայց իրականությունը դուրս է մակերեսային դատողություններից, եւ մենք Գործ ունենք գլոբալ անվտանգության, քաղաքական գլոբալ ազդեցությունների աշխման եւ իհարկե նաեւ քաղաքակրթական տարբերություններից ելող հակասությունների հետ։ Երկրորդ, համաշխարհային պատերազմից հետո ձևավորված աշխարակարքի հիմնական ուժային ու քաղաքակրթական կենտրոն հանդիսացող միացյալ նահանգների ազդեցությունների կշիռը որոշակի առումով խախտվեց 2003 թվականի Իրաքյան պատերազմով, որից հետո Համաշխարհային անվտանգության ստատուս քվոն ոչ միայն խարխուլվեց ռազմական առումով, նաև քաղաքական ազդեցությունների բնականոնությունը դուրս եկավ զարգացած քաղաքական համակարգերի վերահսկողությունից եւ աշխարհը կարծես թե մտավ post-modern ապակերացումներով բարուված տուրբուլենտ շարժումների մեջ, որի հետևանքով դեմոկրատական բարքերով չփայլող մի շարք ուժային երկրներում ձևավորվեց այնպեսի դարավարական համակարգեր, ինչպիսին են Պուտինյան ու Էրդոգանյան կայսերապաշտական ռեժիմները, որոնք այսօր իրենց անզսպասությամբ լուրջ սպառնալիք են դարձել տարածաշրջանային երկրների համար։ Այս ամենի ավելի խորացած հատկապես Թրամփի վարած մեկուսացման քաղաքականության ժամանակաշրջանում, որի հետևանքով նաև լուրջ սպառնալիքի տակ հայտնվեց համաեվրոպական անվտանգությունը որի հիմնական երաշխավորը, ինչքան էլ դժվար է հասկանալ, միևնույնն է արդեն բավականին երկար ժամանակ հանդիսանում է միացյալ նահանգները, եւ հենց այդ ուժային բալանսի խախտումներ, որ Պուտինի հռետորիկան դեպի արևմուտք ավելի միլիտարիստական էր դարձել, իսկ Էրդողանը ավելի հերու գնաց, երբ փաստացի օրենս կսեց սпарնել եվրոպական մի շարք երկրների Բայդենը հայտարարում է, որ ԱՄՆ-ն վերադարձնելու է իր առաջնորդի դերակատարումը աշխարում, և ապա դեմոկրատական բոլոր կենտրոնները, որոնք սպառնացել ու սպառնում են դեմոկրատական միջավայրերին, խստագույնս պատժվելու են։ Իհարկե, այս տողերին չի կարելի ծայրահեղություններով նայել, բայց չի կարելի նաև թերագնահատել մեկնարկող process-ը, որի քաղաքական առումով մի նոր ժամանակաշրջանի սկիզբ է դառնում։ Ինչքանը Ռուսաստանը փորձի օժային հռետորիկա բանեցնել, միևնույն է նրանք շատ լավ հասկանում են, որի վերջի տասնամյակում անկանխատեսելի դարձած ամերիկյան քաղաքականության կտրուկ կոշտացումը ու անկանխատեսելիություն լուրջ հետևանքներ է թողնելու ռուսական տնտեսական ու քաղաքական համակարգերի վրա։ Այնքան քուր իշխանական համակարգը, որ Պուտինը նաֆթայի դոլարներով կարողացել էստեղծել, գնալով կօգտնելու է իր դեմոկրատիոն ցույցտալու պոտենցիալը որովհետև տտես վարողների այն սեգմենտը, որը գաղափարական առումով հենարան էր դարձել Պուտինյան իշխանության համար, արդեն մի քանի տարի է քաղաքական առումով դարձել ավելի պահանջկոտ, որովհետև զրոյականներին ձևավորված սև շուկայով հարստացածների մեծ մասը սկսել են լրջագույն խնդիրներ ունենալ։ Սա շատ երկարատև գործընթաց է, որը իր վերջնակետին կարող է հասնել տարիներ անց եւ այսօր Սպիտակտան առաջնորդը տալիս է այդ ամենի քաղաքական գնահատականը ու կանաչ լույսը վարում տվյալ գործընթացի համար այս գործընթացի հիմքում միայն դրվաշ շինելու տեսական հարվածներ հասնելու որոշումը եւ շատ հնարավոր է որ բոլոր այն ապաերազմական եւ կիսաապաերազմական օջախներում որտեղ ծածանվում է ռուսական ազդեցությամբ դրոշը ռազմական առումով տեղի ունենա նոր վերադասավորումներ այսինքն աշխարհը ռազմական առումով կարող է մտնել մի նոր տակ ժամանակաճորդյան, որը մարտահրավեր է դառնալու նաև փոքր խաղացողների համար։ ԱՄՆ-ը Ռուսաստան հակաստան հաջորդ հանգրվանը կարավարվում ոչ դեմոկրատական համակարգերի հանդեպ սպասվելիք ճոշտ վերաբերմունքներինելու եւ ապադեմոկրատական միջավայրերի հանդեպ ձևորված հանդուրժողականության ստատուս կwon շատ ներաворе խախտվի։ Ահա հենց այս Համակարգերի փոփոխության հետ կապված процеսների հիմքում բնական է լինելու քաղաքական post-modernizmi առաջացած քաղաքակրթական խառնաշփոթի հաղթահարումը։ ԱՄՆ-ն շատ լավ հասկանում է, որ գլոբալ անվտանգության սպառնացող վտանգները միայն ռազմական, ահաբեկչական ու առողջապահական չեն կարող լինել։ Կառավարման մշակույթի մարտահրավերները շատ ավելի լուրջ խնդիրներ կարող են առաջացնել, քան հնարավոր է պատկերացնել, որովհետև վերօնշված վտանգները հետևանկ են այն քաղաքականության, որը վարել ու վարում են բնական եւ ռազմական ռեսուրսների դիապետող ոչ դեմոկրատ երկրները, ինչպիսիք են Ռուսաստանը, Չինաստանը եւ որոշակի առումով նաեւ Թուրքիան։ Թե ինչպես խոշոր համակարգերը կդիմադրեն միմյանց ցույց կտա ժամանակը, իսկ ահա թե ինչպես վերևում նշեցի փոքր երկրների համար այս ժամանակաշրջանը դառնալու է լրջագույն փորձությունների մի փուլ որտեղ շատ երկրներ ոչ ուղիղ կերպով կանգնելու են երկընտրանքի արջև։ Հայաստանի համալքական երկընտրանքի պարտադրումը ամենավտանգավոր բաներից մեկն է, որը կարող է տեղի ունենալ։ Քաղաքկրթական ընտրության արջև Հայաստանը վաղուց է կանգնած։ Պարզապես մենք չենք փորձում արձանագրել այդ փաստը։ Իհարկե, քաղաքկրթականը չի կարելի հակադրել քաղաքականին, բայց Այս բարի դրությամբ Հայաստանում առկա քաղաքական համակարգը ու դրանից բխող կարավարման արդյունավետությունը բացարձակապես պատրաստ չէ նոր գլոբալ խմորումներին դիմագրավելու այն պարագայում, երբ այդ ամենին գումարվում է տարածաշրջանային քաղաքական հարաբերությունների ու այդ հարաբերություններից բխող կոմունիկացիաներից մեկուսացած լինելու հանգամանքը։ Ահա, հենց նմանատիպ մարտահրավերների համար է ասվում, որ օր առաջ Անհրաժեշտ է ստեղծել դրական առումով քայուն քաղաքական վիճակ, ամրացնել քաղաքական ու կառավարման համակարգերը, որտեղ ոչ թե իշխանությունը ու ընդդիմությունը մի միած կմեղադրեն ծայրահեղ դատականներ տալով այլ կհասկանան, որ պետությունը չի պատկանում առանձին վերծրած խմբաղորումների քաղաքական կմաճյուկներին, այլ այն փառանջում է ընդհանուր պատասխանատվության դիտակցում։ Այս ամենից զատ Նայevկա արտաքին քաղաքականությունում անելիկներ, որովհետև ստեղծված իրավիճակը թույլ է տալիս ցննելու, որ Հայաստանի համար կարևոր է դառնում չմիջնորդավորված քաղաքական երխոստության անհրաժեշտությունը Թուրքիայի հետ, անկախ նրանից, թե այդ Թուրքիան տվյալ պահին ինչպեսի ընկալում ունի աշխարհում ու տարածաշրջանում։ Իհարկե, հեշտ չէ հետ ապաերազմական շոկային վիճակում գտնվող երկրի համար նման հերանեկար ներքննարկելը օտեսները, բայց այս աշխարում ամեն բան գտնվում է շարժուն ընթացքի մեջ եւ բնական է որ պետություն կոչվածն էլ անմասն չի մնում այդ ամենից։ Եվ երկարատև նյարդային վիճակի մեջ չի կարելի ողել պետության արտաքին շահերը։ Սա համառոտակի նկարագիրներ սպասվելիք իրադարձությունների, որը իհարկե իմ սուբյեկտիվ դիտարկումն է, բայց այս համատեքստում օբյեկտիվ իրականությունը այն կարնել շոշափելի է որ այդ ամենը կարող են տեսնել շատերը այլ խնդիր է երբ ներքին ու նաև արտաքին քաղաքական կողնորոշումները ցուլ չեն տալի շատերին այդ մասին բարձրաձայնելու